Հյուրը նախանշում էր հանդիպում Լուսինե Բադալյանի հետ եւ ոչ միայն դրա հետ, եւ ինչ որ հետաքրքիր բան է սպասում առաջիկայում, բայց մենք հայտնվեցինք տաղավարում, բարեկամներ, նա ով ապրում է մոտակայքում, նա ով միշտ մեր մտքերում է, նա ով պայծառ հիշողությունների մի ամբողջ պահոց ունի, երկեր, որոնք ձեզ հուզել են, իհարկե կերպար բարի, լուսավոր եւ շատ բարի, շատ բարին կրկնվեց. Որ միշտ սպասվածության կարի է, շատ բարի է, դրա համար ընդհատ կրկնվում է, ում մենք նոր անուն ենք տվել, և նա չհրաժարվեց այդ անունից, բայց հիմա կներկայացնենք հին անունով, հին անունով, այո, մեր հյուրն է Հասմիկ Կարապետյանը, բարև Հասյան, այսպես միշտ լավ տրամադրությամբ այսպես ողջունում ենք Հասմիկը, որ գալիս է, նույնիսկ ես, որ այսպես քնած եմ, պայքարում եմ քնի և արթմնի վիճակի դեր պայքարի մեջ եմ, Հասմիկը եկավ ու ամեն ինչ արտնացրեց, շատ լավ տեսք ունես, այն ինչ որ ասել ենք եթերից դուրս, իհարկե դու լսել ես շատ, բայց եթերում ասենք, որ բոլորն էլ իմանան, որ զարմանում եմ նույնիսկ, որ վաղ առավոտյան կարողալ եմ արժանանալ այս խոսքերի, դու ի՞նչ կապ ունի առավոտյան, դե մի քիչ այդպես արվեստի մարդիկ բոլորս էլ տեղյակ ենք, որ դժվարությամբ են արժանանում, բան ասեմ, Հասմիկին առավոտյան առաջին անգամ եմ տեսնում, ոչ մի առավոտ իրար հետ չեք անցկացրել, ասենք տեսել եմ շատ ու շժամի էլ եմ, որ քիչ էր մնում առավոտը բացվել, լուսադեմին էլ ենք իրար տեսել, այո, բայց վաղ առավոտյան չէ, դե վերջ, արդեն միշտ իրար տեսել եք, օրվա ցանկացած ժամի կարելի ասել, առավոտները քեզ համար այդքան զարմանալի չեն կամ դժվար չեն, երկար ժամանակ առավոտյան հեռուստաեթեր եւ այլն, հետո հիմա արդեն չկաս ու նաև մեր առանձին խոսակցության ընթացքում ասացիր, որ բավականին դժվար է, երևի էլ չես կարող քեզ տիպել առավոտյան այդպես ստաբիլ արթնանալ ու գնալ աշխատանքի, խնդրեմ, անկեղծ ասած նախ շատ ուրախ եմ, որ այդ տարիները եղել են իմ կյանքում, աշխատանք ուղիղ եթերում, հեռուստատեսությունում, դա մեծ փորձ է իմ կարծիքով, ինչ որ այսպես ավելի ճկուն ես դառնում, կարողանում ես անսպասելի իրավիճակներում ելք գտնել, դա մեծ դպրոց է մի խոսքով, բայց մյուս կողմից ես առաջնահերթ երգչուհի եմ, արվեստի մարդ եմ, ստեղծագործող եմ, իսկ ստեղծագործող մարդկանց ընդհանրապես չի կարելի առավոտյան վաղ արթնանալ, որովհետև դա ամբողջ նյարդային համակարգի վրա ազդում է, ամբողջ օրդ խարդում էր առաջնահերթ, ուշ երեկոյան, ուշ գիշերով ստեղծագործելի, պետք է չնի, որ դու գիտես առավոտյան այսին ժամին պիտի արթնանաս, ուղղակի եկավ մի պահ, ինչ ունի սկիզբ, ունի նաև ավարտ, իմաստավորված սա քայլ էր իմ կողմից, այսինքն հեռանալ բարի լույս ծրագրից, որովհետև եկել է ժամանակը, որ այդ լռությունից հետո կուտակումները պետք է դուրս գան արդեն երկերի տեսքով, շատ մեծ ինֆորմացիա է հավաքվել իմ մեջ, շատ լավ, որովհետև արդեն սկսում էին մոռանալ, որ երգչուհի ես, եւ Ժակ, մի բան ասեմ, ես էլ էի կոպես մտածում, բայց գիտես ինչ է դրդեց, որ այսպես նորից արթնանամ ստեղծագործական առումով, ունեմ լսարան, պատկերացրու, որոնք առ այսօր հավատարիմ են, այո, եւ հենց նրանք ինձ դրդեցին ամեն օր ասելով, Հասմիկ, մենք նոր երգ ենք ուզում քեզանից, Հասմիկ, հասկանալի է, սպասում են, եւ ես հասկացա, որ ուղղակի անարդար կգտնվեմ, եթե իսկապես չշարունակեմ այդ գործնայությունը, դա ողջունելի քայլ է, իհարկե, իհարկե, մենք նորմալ է, կարծում եմ, իսկապես շատ ուրախ ենք, եւ նորմալ, Հասմիկը երգում է, Հասմիկը երգում է, որտեղ Հասմիկը ծնված է երգելու համար, չէ, մի բանի համար է նա ծնված, սիրելու, սիրվելու համար է նա ծնված նաև, ինչքան լավ բաներ եք այսօր ինձ ասում, այս վաղ առավոտը որս լուծվեց արդեն, իրոք վաղ առավոտյան ենք անում, ամենակարևորը բացարձակ անվճար ենք անում, մեծ սիրով ենք անում, դա շատ կարևոր է մեր օրերում, անկեղծ ենք անում, դու գիտես, հասկացվում է, բայց վերադառնանք իհարկե քո երգ արվեստի, այսպես ասենք, որովհետև իհարկե դու առաջին հերթին երգչուհի ես, սիրելի երգչուհի ես, և ուզում եմ շատ առանձնացնել քո բոլոր երգերի բառերը, խոսքերը, հա, որոնք շատ հետաքրքիր են ու շատ համահունչ են հենց քեզ, քո կերպարին, Հասմիկ Կարապետյան կերպարին, մեր նոր կնքած անվան կերպարի, Խաչիկո, մենք այդպես ենք որոշել Հասմիկին դիմել, Խաչիկոն է նա, մեր հավատարի, այսպես փուպուշ, փափուկ, սիրուն, դա հետո կբացատրես ինչու, կարծում բոլոր հեռուստատեսողները արդեն հասկացան, լավ, ճիշտ, շատ քիչ կան մարդիկ, շատերը տեսել են, շատերը չեն տեսել, կես-կես, կհասցնեն դիտել, իրար կը պատմեք, ով տեսել է, զանգահարեք նրանց, ովքեր որ չեն տեսել, հնարավոր է, այո, եւ հետաքրքիր է, ինչպես են ստեղծվում երգերիդ բառերը,
Դու ես գրում, թե եթե ինչ-որ մեկը գրում է, ապա ամեն դեպքում փորձում է հարմարեցնել քո կերպարին։ Ի սկզբանե ես եմ սկսել ստեղծագործել, թե երաժշտությունը, թե բառերը ես էի գրում, այդպես ինչ որ փոքր տարիքից առ այսօր կարծում եմ չեմ փոխվել, ռոմանտիկ մարդ եմ եւ զգացմունքային շատ չափից ավելին, այդ հիմա ինձ կարողանում եմ այսպես զսպել եւ հավաքել եմ ինձ տարիքի իմաստությունը եւ իմաստությունը կարողանում է այդ ամենը սահմանափակել, բայց հետո արդեն ընթացքում սկսեցի համագործակցել տարբեր հեղինակների հետ, թե խոսքերի առումով, թե երաժշտության, բայց ինչն է հետաքրքիր, ինչ հեղինակի հետ էլ որ չեմ աշխատում, նրանք մի տեսակ այնքան լավ են իմ ներաշխարը ճանաչում, բախտի բերվամ ընկերներս են հիմնականում, խոսքը գնում է Ավետ Բարսեղյանի մասին, Վարդան Զադոյանի մասին, Գիսա Նեպալյանի մասին, Արման Փալևանյանի մասին, երաժշտության առումով, այո, եւ նրանք մի տեսակ սենց, քան որ ինձ լավ են ճանաչում, ինչ էլ որ գրեն, այդ հասմիկական անկեղծությունը կա։ Ավետը մի օր ինձ ասեց, ես չեմ հասկանում, այս ինչ է, սա ֆենոմենա, այսինքն միայն քեզ համար է այսպես ստացվում երկրել, միևնույն է իմ մասին են գրում, միևնույն է իմ կյանքն է այսպես իրանց աչքերի առջև անցնում, շատ հետաքրքիր մի բան է, այսինքն գուցե ես կարծեմ, որ հենց երաժշտությունը ինքը թելադրում է հեղինակներին ինչ գրեն, ահա, շատ հետաքրքիր այսպես նրբություն է, բայց շատ կարևոր։ Շատ լավ է ստացվել։ Արման Պալևանյանի հետ վերջին գործի մասին դեռ կխոսենք, ասեմ, որ ուղղակի շատ գեղեցիկ երգ է սպասվում Ասմին Կարապետյանի բոլոր երաժշտության սիրահարների համար, երկրպագուների համար, երգը արդեն լսել են մարդիկ ռադիոյով, համացանցում, եթե երգը թողեց Ասմիկը ժամանակավորապես, ասենք հեռուստատեսությունը… Ուժակ, այդպես մի ասեք, խնդրեմ, երգը ես չեմ թողել, որտեղ եթերում չեմ երևում, դա չի նշանակում, որ ես չեմ ստեղծագործում, բայց ոչ երգելով… Հասկանալի է, բայց չէ, որ կա մի հատ Ասմիկ, որ այսպես տանը իր ինքը իր համար ստեղծագործում է։ Ստեղծագործում։ Չի երկում, ստեղծագործում է արդեն հանդիսականի համար։ Չի երկում, տանը չես երկում։ Ստեղծագործում եմ, երկում եմ բեմում։ Բայց մի րոպե, լավ, տանը ընդհանրապես չես երկում։ Մի բան ասեմ, կզարմանաք, տանը ես ծնողներիս առջև նույնիսկ ամաչում եմ երգեմ։ Հնարավոր է, օրինակ ես բարեկամների մոտ միշտ ամաչում եմ ինչ-որ բանի մասին խոսել, կամ որ ասեն մի հատ կենաց ասա, ես մտնեմ գետին, լինում է։ Ոչ, բայց միևնույնն է, այդ բարդույթը կա։ Չէ, կապ չունի։ Փոքր ժամ, ընդհանրապես անծանոթ մարդկանց մոտ ավելի հեշտ է հասկանալ, ավելի հեշտ է ինքնարտահայտվելը քան ծանոթների։ Հատկապես որ քեզ շատ լավ ճանաչում են ու գիտեն, ասենք, ինչ սպասել քեզանից, ինչ չսպասել, շատ դժվար է։ Հասով է եղել առաջին հանդիսատեսը։ Բաքու մանկապարտեզում, չգիտեմ, որտեղ է առաջին անգամ ելույթ ունեցել, որ քեզ լսել են։ Ես ասեմ, մանկապարտեզից սկսած այդ երաժշտական ակտիվությունը զգալի է եղել, որովհետև բոլոր երգերը հանդեսի ընթացքում ես հիմնականում ինձ էին վստահում, զգացել էին, որ լսողությունս լավն է, լավ կրկնօրինակում եմ, շուտ սովորում էի շատ երգերը, հետո արդեն դպրոցում, երբ որ ինձ վստահեցին մեր վերջին զանգը, թե երաժշտական ձևավորումը, պատկացեք, ես եւ բեմում էի, եւ դաշնամուրային այդ ակամպանիմենտը ես էի անում, շատ հետաքրքիր էր, մեծ պատասխանատվություն էր, առ այսօր հիշում եմ, իսկ եթե ավելի լուրջ հանդիսատեսի մասին խոսենք, դա արդեն Համալիրի համերգային դահլիճում էր, Բոհեմ հեղինակային երգի մրցույթ փառատոնը, որտեղ որ դահլիճի կեսը իմ դպրոցն էր եւ իմ դասարանը։ Չէ, մյուս կեսն էլ մեր դպրոցներում էր դասարանը, հիչ մի բան։ Այդ տարիներին, այո, աջակցություն։ Իսկապես այդ տարիներին երիտասարդությունը այլ ընդրանք չի կարող ակի ու հիմնական այդ Բոհեմ ներ, որը մի քանի երկիջ երկչուիներ էին։ Թվականին էր։ Դա 96, 95, 6, այո։ Հա, 6-ից հետո չեմ եղել հաստատ։ Անցյալ դարում։ Դու անցյալ դարի երկչուի ես փաստորեն։ Բայց լավ պահպանված։ Լավ պահպանված այս դարում եւս։ Իդեպ այս դարում դու սկսեցիր հարմարվել նաև ժամանակի տված հնարավորություններին, հաճախ են քննարկում այսօր հեռուստատեսությունն էլ ինտերնետի հետ համատեղում են անդադ, դու այնտեղ ամենաակտիվ բնակիչներից մեկն ես։ Ընդհանրապես ես հիմա նստած եմ երկու հմայիչ գեղեցկուհիների կողքին, ովքեր Facebook-ում ուղակի թագուհիներ են, մեկը իր ռոմանտիկ երկտողերով, այսպես, մեկը իր սոցիալական ակտիվությամբ եւ այսպես, ինչ ես գտել
այդտեղ, ասում են բնակարան ես գնել Facebook-ում։ Այո, 3 սենյականոց բնակարան։ Օ, դարձավ 3, մեկը դարձավ 3։ Իսկ եթե լուրջ, ես միշտ եղել եմ շատ շփվող մարդ, մանկապարտեզից սկսած, այսինքն դա նորություն չի, ուղղակի գուցե ձեզ համար է նորություն, Ժակ ջան։ Չէ, սա լավ ուրիշ ոլորտ է, գիտեք որ շփվող ես։ Ես միշտ ուզում էի այդպես վիրտուալ կյանքով չտարվեի, պայքարում էի միշտ, էլի չեմ տարվել, ես կարծում եմ, որ ինձ մոտ ամեն ինչ չափի մեջ է, բայց քանի որ չեք նկատել վերջերս մարդկային անկեղծ շփումը պակասել է մեր կյանքում։ Անկեղծ ասելով ի նկատի ունեմ բարի, ճիշտ, առողջ շփումը, առանց նախանձի, առանց ենթատեքստերի, հետևից խոսելու, շատ ու շատ բաներ։ Դրանից ելնելով մարդիկ, չգիտես ինչու, չէ՞ որ վիրտուալ աշխարհում գրելով ավելի անկեղծ են եւ կարողանում են արտահայտվել ավելի ճիշտ։ Ես դա նկատել եմ, այդ շփման կարիքը հարաբերական է երկու տարբերակներ քննիր է, ես ես ասեմ, եւ անկեղծ են, եւ կերծավոր են։ Մարդը արդեն մենք թևակոխել ենք մի փուլ մեր կյանքում, երբ մարդիկ դժվարանում են իրար աչքերի մեջ նայելով խոսել։ Ես չգիտեմ դա որքանով է վտանգավոր, ես վտանգ այդտեղ տեսնում եմ, այսինքն նույն բանը քեզ շատ դժվարանում է մարդը ասել, երբ դու դեմարդեմ կանգնած ես նրան, բայց նա հեշտությամբ դա կարող է գրել ինտերնետում։ Հենց դա շատ հանգիստ կարող է գրել, եւ լավը եւ վատը, հարցը միայն վատը չէ, որ վախենա, որ գուցե դու հակահարված տաս, բայց այսա արդեն շատ լուրջ խնդիր է եւ բոլորս տրվում ենք դրան։ Արդեն մենք այդ ծուղակն ենք ընկել, որ ոչինչ, թող գրեմ, բայց թող անկեղծ լինեմ։ Դա է դրական կողմերից մեկը, երկրորդը, որ հնարավորություն է տրվում ինձ կոնկրետ շփվել երկրպագուներիս հետ, հասկանալ, թե նրանք ինձանից ինչ են սպասում։ Այո, գուցե բաներ են ուզում ասել, բայց հեռու են գտնվում, նույնպես առիթ են ձեռնվում նրանց ասելու դա կամ գրելու կապչունի։ Հարցազրույցները, ժամանակի խնայողություն, շատ հարցեր լուծվում են, գործնական հարցեր լուծվում են, իհարկե համերգային ինչ-որ պայմանավորվածություններ, իսկ ընդհանուր առմամբ ես այսպես կասեմ, ինքնաարտահայտվելու ինչ-որ մի տեղ է, վայր է Facebook-ը ինձ համար, որ կարող է ինչ-որ եթերում կամ կյանքում չխոսեմ, պարզապես լռեմ, որովհետև անիմաստ եմ համարում, իսկ այնտեղ գրում եմ եւ դա շատ ավելի ազդում է մարդկանց վրա, քան քո տարածքում գրում ես, համարելով այդ քո աշխարհը։ Իմ պատի համեմատ էսպես սիրուն, փորձում եմ հնարավորինս ճիշտ արտահայտել այն, ինչ զգում եմ, կամ եթե ինչ-որ ասելիք կա։ Նոր շրջանի փոփոխությունների մասին էլ կխոսենք, առաջարկում եմ ես շատ սիրելի ասմիկից, եթե տեսահոլովակը պատրաստ է ինձ տեղեկացնել, եթե ունենք հնարավորություն այն դիտելու։ Ունենք գրակի պարն ես բերել։ Այո, գրակի պարն եմ բերել, մոգական առավոտ սկսենք այսպես։ Այսօր մենք խոսում ենք, չէ՞, ինչու՞, լեգենդների մասին ենք խոսում եւ այլն, Հասմիկն էլ եկավ, Հասմիկի մեջ միշտ այդ մոգականությունը կա, մենք դեռ կվերադառնանք ու կհասկանանք ինչու՞մն է պատճառը, հիմա դիտենք տեսարանը։ Ինչ կախնիկն է կանչել, իր
Sa holovakneri tiruhine, Hasmik Karapetyan-ը նաև այն առումով, որ միշտ բնություն կա քո տեսահոլովակներում, միստիկային դեր կանդրադառնանք եւ այսպես ապրելով քաղաքի այսպես շենքաշատ վայրերում, աջապնյակում, որտեղ բնություն կար ձեր կողմերում, ձեր ժամանակներում։ Մեր մանկության ժամանակ իհարկե կար բնություն։ Մենք ունենք Թումանյանի այգի, որը ամենագեղեցիկ այգիներ Երևանում ժամանակին։ Շատ եմ զբոսնել, իհարկե փոքր ժամանակ։ Դասերից փախել եք։ Դասերից փախել ենք եւ չմոռանանք մեր ծիծեռնակա բերդը, որտեղ որ նորից դասեր։ Եվ Հրազդանի կիրճը, չէ, այս որտեղ եք ապրել։ Հրազդանի կիրճ վախեցել ենք, ճիշտ ասած։ Երեկ էի մտածում, սա ինչ հետաքրքիր է, մենք մեր դպրոցական տարիներին վախենում էինք գնային Հրազդանի կիրճ, որովհետեւ վայրի էր այնտեղ ամենը, չէ՞, դու չգիտեիր, ախվեսներ կային, մի խոսքով ամեն ինչ կար այնտեղ։ Հիմա էլ է։ Այսօր, այո, հիմա վայրի է բարիս ամենավատ իմաստով, որովհետև հիմա այնտեղ ուղակի բնություն չկա, հիմա այնտեղ կա ամեն ինչ բացի բնությունից եւ մի խոսքով։ Էլի վախենալու է։ Բայց ջան, բնության անդրադարձը քո տեսալուակտեմ ինչով ես բացատրում, այդքան շատ ու այնքան կանաչ, այնքան թթվածին է գալիս տեսահոլովակներից, որ նայում ես։ Դե երևի թե ասենք այն ռեժիսորները, ում հետ որ ես աշխատել եմ, դա իմեջ տեսել են, որովհետև ես շատ եմ սիրում բնություն ու ինձ մոտ մարդ եմ բնությանը համարում, քանի որ էությամբ շատ բնական եմ, կարծում եմ, եւ ես այդպես էլ զգում եմ, ճիշտ ասած։ Միակ վայրը, որտեղ ես հանգստանում եմ, դա բնությունն է, լիարժեք հանգստի մասին է խոսքը, թե մտքով, թե հոգով, թե ուղեղով, սրտով, մի խոսքով։ Եվ միշտ ինձ ասում են, ոնց որ այդ բնության զավակը լինես, ինչ որ այսպիսի խոսքեր են նույնիսկ հնչել, աղջնակ, որը ինչ որ անտառային փերի է, այնտեղ է ապրում, դա է իր ազատությունը, մի խոսքով երևի այդպես են տեսել։ Հայաստանում սիրածանքյուն կա, ես օրինակ ինձ համար անցյալ տարի բացահայտել եմ պաշտոնապես, Դիլիջանը իմ սրտում է, չկա այդպիսի փոքրիկ շվեցարյան վայր այդ իր գեղեցկությամբ, փարթամ կանաչով, խաղաղությամբ, չգիտեմ, համամիտ եմ, իհարկե շատ գեղեցիկ վայրեր կան, միևնույն է։
Հայաստանի ցանկացած ծայր լինի, թուփ լինի, խոտ, քար, հող։ Մենք գիտենք, որ դու հայրենասեր ես ամեն քարի հետ։ Հայրենասիրության հետ դա կապ չունի։ Որ ինչի կապ ունի, դու քո երկիրը սիրում ես բոլոր հատվածներով։ Չէ, երկիրն եմ սիրում, բայց այնպես չէ, որ երկիրը սիրում եմ իր թերություններով։ Ես հիմա քեզ արցնեմ, լավ, կատնամթեր սիրում ես ընդհանուր, ինձ հետ ակրկիր է։ Պարզել մածուն ես սիրում, թթված է, յոգուրտ եւ այլն։ Մեկը մյուսից շատ եմ սիրում, կատնամթեր։ Ես սիրում եմ կատ, հետ ակրկիր չէ այդպես։ Առանձնացրում եմ։ Առանձնացնեմ, լավ կմտածեմ, հաճան, դու ասա, որ մասն ես սիրում։ Ես շատ սիրում եմ հենց այդ կողմերը, Լորվա մարզը։ Այդպես է, է դա ես ուզում հարցնել։ Պաշտոնապես ճանաչել ես Դիլիջանը քո ամենասիրելի վայր։ Բալորին Սաղարթախիտ։ Դու բաց իմ այն չանեմ սիրտս արդեն հանձնել։ Բայց եղել ես Լորիում, ինձ դա է հետաքրքիր, գիտես շատ։ Հասան կա արմատներ, կա արմատներ, բայց չի եղել։ Վանաձորում հանգստացել եմ, այնտեղ անտառներն էլ են գնաս մոտակայքում։ Ամեն դեպքում Դիլիջանը ավելի լավ է։ Ամեն դեպքում։ Ինչու եմ ասում, մոտ է Դիլիջանը հետո։ Մոտ են իրար, դե ամեն դեպքում։ Այդ կողմերը չեմ եղել, երազում եմ գնալ Ալավերդի տեսնել։ Իսկ Միստիկայի առումով, Հաշ ջան, օրինակ շատ հետաքրքիր։ Հասուն չասեց, որ մասնեսի։ Նո մոտավորապես ասի Դիլիջանը համաձայն։ Ասեցի անտարախիտ վայրերն եմ սիրում, եթե ունենայինք ծով, ոչ թե լիճ, բնականաբար կնախընտրեի ծովափնյա հանգիստը, որովհետև ես տարերքս ջուրն է նաև։ Մի խոսքով հաստատ կգնա, եթե ժամանակ ունենայի հանգստի կգնայի ծով։ Այս բարի փայլուն աչկերով երբեմն ունենա գիշերը միստիկ ինչ որ առողություններ կազմակերպես։ Ինչ հոգի կանչել օրինակ։ Չգիտեմ, որովհետև այդ ուղղությամբ էլ է ստացվում։ Ես իմ դպրոցական տարիներին նորաձև է շատ հոգի կանչել ենք մեկ անգամ, այո, դասընկերուհուս տարեդարձին մենք բոլորս որոշեցինք հոգի կանչել, եւ գիտեք հոգին ինձ ինչ ասեց, որ իմ ամուսնուն լինելու է Օնիկ։ Լուր։ Շատ ծիծաղելու էր, բայց ես անձամբ ոչ ոքի չէի ճանաչում, անձամբ տեսա փորձ արել մոտենան։ Ոչ մի Օնիկ անունով երկրպագու տղա չեմ ունեցել, շատ հետաքրքիր։ Բայց ես պատկերացնեմ, եթե մի հերոստատիտող երիտասարդ տղա է, տղամարդեր հիմա դիտում ու անունը Օնիկ է, ընկավ ուղղակի աթոռից։ Չէ, հաստատ Օնիկ չի լինի, որովհետև ես չեմ հավատում նման բաները եւ կարծում եմ, որ դա սխալ է։ Հոգի կանչել, սպիրիտիզմ եւ այլն, իմանալ դրանք սխալ երևույթներ են, պետք չի զբաղվել գուշակների մոտ, պետք չի գնալ։ Խորհուրդ եմ տալիս, կոչ եմ անում բոլորին, հերոստատիտողներին, պետք է հավատալ, ունենալ հավատք Աստծուն, եւ այդ հավատքը կարեւորը քո մեջ ապրի, այսինքն դա չի որոշվում եկեղեցի գնալով կամ քանի հատ մոմ կվառես եւ այլն եւ այլն։ Քո ապրելակերպով, ինձ որ ասում են, քեզ համար ինչ է Աստված, ասում Աստված իմ խիղճն է, որը որ շատ ճիշտ քեզ թելադրում է։ 50 տարի անցել է, բան չի փոխվել։ Մեկ տատս էր այդպես ասում, մեկ Ասմիկ Կարապետյանը, մեկ քո մայրը։ Գիտես ինչ, մնայուն արժեքներ կան կյանքում, Ժակ ջան, որ չեն փոխվում։ Ես հասկացա, իդեմս քեզ ու իմ տատիկի մայրիկի մնայուն արժեքներ։ Միստիկայից եթե խոսեմ, միայն ասեմ, որ վերջերս տարվել եմ այդ Twilight ֆիլմով, այդ գեղեցիկ սիրո պատմություն Արնախում տղայի Էդվարդ Կալինի եւ Բելլա Սվոնի միջեւ, այդ ֆիլմը, որ աղմուկ բարձրացրեց, բոլորը սիրում են, Սումերկի։ Սումերկի։ Այո, այո։ Միստիկան հայրեն ասա, հայրեն ասա Սումերկի։ Հայրեն ասա Սումերկի, այո։ Մթնշաղ։ Մթնշաղ։ Այո, շատ։ Չէ, Սումերկին է հայրենտալ։ Չեմ տեսել, բայց ամբողջ աշխարհը թնդացրեցին ինձ։ Դու ո՞րն ես տեսել։ Ես երկրորդն եմ շատ սիրում, երկրորդը թե առաջինը։ Ես բոլորը նայել եմ, բայց ամենագեղեցիկ այդպես սիրո պատմությունն ինձ համար առաջինն է։ Հենց առաջինը երկրորդը Սումերկին։ Առաջինի սաունդթրեքն եմ շատ սիրում։ Շատ գեղեցիկ երգեր կան առաջինի սաունդթրեքի համար, Պարամոր այդ ռոքի վերջում որ ավարտում է։ Շատ լավ է։ Հիմա մենք քանի որ ժամանակը գնալով կճանում է, արի ասենք պաշտոնական հատվածին ինչ սպասեն մարդիկ։ Հաստատ ավարտարն էլ կսիրես։ Իհարկե, հուզվել եմ նույնիսկ, արտասվել եմ, ոնց որ իմ ցեղից լինեին այդ մա։ Ես ազնվությամբ եմ ասում, այդ սերը դեպի բնությունը եւ այլն արդարություն, ասենք համախմբվել են եւ առաջին անգամ երբ որ ավարտը դեցին, արցունքները գնում են, ես գիտեք ինչ զգացի այդ պահին, որ Տեր Աստված, կգա մի օր, որ այս կարգի էակներ լինեն ինձ շրջապատող, որտեվ ես քիչերում ասեի, տարեք ինձ ձեր մոտ, որտեվ ես ձեզանից եմ, ես այդպես եմ զգում կյանքը, ես այդպես եմ, այո, մեծ սիրով կգնայ այնտեղ կապրեի։ Լավ, անցնենք առաջ։ Ո՞նց է դիներ ունես այստեղ թողարկելու տեսալով։ Ես չգիտեմ, ձեզ նվիրել էի թե ոչ ռադիոյի շրջանակներում, Ժակ ջան, բայց սա թվով իմ վերջին ձայնասկավառակն է, այդ մթնշաղի ազդեցության տակ միստիկ, որը կոչվում է Լիա Լուսին։
Full Moon. Խնդրեմ, ծա ձեզ. Այսինքն ասան նվիրված է այդ շարքին, ֆիլմա շարքին, կարող ես լավ ոչ իհարկե դա քրքիր գովազդ դառնել է երկչուհին Հայաստանից ոգեշնչվելով ֆիլմա շարով թողարկել է հատուկ ձայնասկավառակ եթե հնարավոր լիներ այո CD դիզայները Արվինն է Քոչարյան մեր առաջին համագործակցությունն է այնտեղ ընդգրկված են բոլոր նոր երգերը Վերջին շրջանի բոլոր նոր երգերը։ Չեմ երգիր էլի հաճախ։ Չեմ կարող լինել գողքիդ։ Թե դրիցք ունի հոգիդ, չեմ կարող լինել գորշ վերջակ։ Իմ անունն է Սեր։ Ծակ։ Չեմ կարող լինել գողքիդ, թե դրիցք ունի հոգիդ, չեմ կարող լինել գորշ վեր։ Մեր անունն է Սեր։ Շատ լավ։ Էս երգը կարո՞ղ է։ Շագրեյ։ Ես շատ Շատ սիրում եմ այդ երգի բառերը, ծայրից ծայր ընդվորում շատ։ Ավետ Բարսեղյան։ Այո, Ավետ ջան, ինչպես ենք մենք քեզ սիրում։ Բարև Ավետ ջան, քեզ այսօր հաճելի օր, լավ համերգ ենք մաղթում, այսօր նա կլինի Տիկին Ֆլորայի հետ։ Այդպես մեկ ստացվում է, որ շուտը արթնանում, այսպես ալիքները փոխելու ժամանակ մեզ բարևում է, ու եթե համընկավ այս պահը, Բայց եթե ոչ, մեզ հաստատ դիտում է Զարուհի Բաբայանի ամուսինը, մենք կարող ենք այս ապրել։ Չէ, ոչ, պայմանավորված նա միշտ դիտում է ձեզ։ Մենք իրոք Բայց սա մեծ հաճույքով ենք ասում, բայց իրոք լուրջ ենք ասում, Անյան միշտ մեզ հետ է եւ այսպես ցուցակ ունի, որտեղ գրանցվում է պլյուսներ եւ մինուսներ։ Ինչ կուզենա փոխել ծրագրում, ինչ առաջարկներ ունի, ինչ շնորհակալական խոսք։ Շատ առողջ, առողջ քննադատ։ Լավ, ես այսպես երկու խոսքով ասեմ, հա, ինչով եմ հիմա զբաղված, ստեղծագործական առումով, ուրեմն նկարահանվում է Սիրուն ասա բարև արդեն հանրությանը իստե շատ ծանոթ այո երկի տեսահոլովակը խոսքերի հեղինակն է Ավետը հետաքրքիր ես հիմա չեմ ուզում խոսել շատ պարս տեսահոլովակ որտեղ որ ականատես կլինեք սիրո տարբեր դրսևորումների եւ ես ինչպես ասում են այնտեղ հանդես կգան որպես խաղաղության աղավնի այդպես կարելի ասել մարդկանց ներշնչելով սեր Փոքրիկ ամուրջիկ էսպես կողքից որևոր էսպես դրական լիցքեր է ուղարկում զույգերին եւ սովորեցնում է նրանց սիրել էսպես կարելի ձևակերպել հետաքրքիր է երկտ են տեքստով երաշական առումով ինչ-որ այդպիսի բան կա ուժ տվող ոգի այո սիրուն ասա բարև հենց այդպես ամեն ինչ ասվում է զուգերք ենք պատրաստելու ես եւ Շուշան Պետրոսյանը շատ գեղեցիկ մի երգ կստացվի նորից այո նորից կարծում եմ հիշում եք այն որ քաղաքովման էի գալիս իրար հետ հետո Միանգամից հայտնվեցիք Սևանում Իմ ծննդյան օրերի դեպ եւ նկարահանվում էր իմ եւ Շուշանի տեսահոլովակը Իսկ այս տարի երկրորդ Այո, այս տարի հիմա անհամբեր սպասում եմ Շուշանի վերադարձին, նորից որ ձայնագրենք մյուս ուղերքը Ավստրալիա Ավստրալիայում է Շուշանը Ո՞վ ես հետ եմ մնացել Տևական ժամանակ Այո, ահագին ժամանակ է Այնտեղ բնակվում է նրա մայրիկը Հա, ուղղակի։ Գնացել է հյուր։ Հանգստի, այո։ Հանգստի։ Օրինակ ես կցանկանայի գնալ վճարովի արձակով։ Չես ասում տևական ժամանակով վերջին անգամ երկու ամիս առաջ ենք շփվել Շուշան Պետրոսյանին։ Դե երկու ամիս է ընտեղ է այդ մարդը։ Հասկացա։ Լավ, կվերադառնա իթում է արդեն ինքը այդ կսուպեք կհասնա։ Կբացատրենք ինձ։ Չէ, չէ, ամեն նորմալ է այս դեպքում, ես չեմ ափսոսում քեզերը։ Իմ ընկերների մասին խոսելու համար երբեք չեմ ափսոսում։ Բայժակ, վերադառնա։ Եվ երրորդ անակնկալը, ոնց որ ասում են, երկի տեսքով ես չեմ հիմա ասի թե ում հետ եմ զուգ երկով հանդես գալու հանկարծ ինչ-որ միջազգային ասպարես գնաց ասեց այսպես ցեցը գցեց այո որ ասեց է ախր բացի չգիտեմ լուրջ ասեց լուրջ չասեց հիմա չեմ ասի դրա մասին բայց ցեցը ընկել է չէ չէ դու այդ հումոր էր բնականաբար ասեմ ինչ հումոր արեցի ասի Ժակ ջան Սթինգի հետ զուգերքով պիտի հանդես գա Ժակ այսպես մի բա բնականաբար հեքիաթ է ցավոք սրտի բայց շատ կցանկանայ բայց հեքիաթները իրականանում են ասմիկ դու գիտես դրանց մասին գիտեմ իմ կյանքում շատ են եղել հեքիաթներ հրաշքներ բայց այսպես մարդ է մի քիչ մասշտաբը մեծ է այս հրաշքի այս մի հեքիաթի մասշտաբը մեծ է որ իրականն է ինչ ոչ բոլորս երազում ենք տեսնել նրան գոնե մի քիչ մոտ հեռավորությունից իսկ եթե դու կարողանաս ես Միացյալ Նահանգներում նրան տեսել եմ այս հեռավորությունից օ եւ հարցազրույցի տեսքով փորձել եմ երկու հարցով դիմել նրան երաշտական ծրագրի համար իհարկե տարիներ առաջ Օսկարից հետո մի շատ գեղեցիկ վայրում Բեվերլի Հիլզում աստղերը եկել էին after party աստված նշելու ես այնտեղ ուղարկված էի այո ճանկար նա հերոստատեսությունում այո որպես լրագրող
Օվկիանոսից այն կողմ, այո։ Ում տեսա՞ս։ Ես հիշեցի Patrick Swayze, Tom Cruise, այսպես, այս հեռավորության վրա։ Tom Cruise-ն որ երեխա ժամանակ տետրների վրա էր նկարած այդ տղայի դեմքը, դու նրան այս ինչ հեռավորությունը։ Այո, ասեմ, որ նրանք կյանքում շատ ավելի ուրիշ են, քան մենք պատկերացնում ենք, շատ ավելի պարզ, հասարակ, ճիշտ, հանգիստ, ինչ-որ աստղային բաներ չկա։ Ամերիկացիները մի տեսակ հանգիստ են, այսպես նայում ես այս են ժպիտներով, սպիտակ ճերմակատամներով, աչքերից այդ հանգստությունը գալիս է, չէ՞ մի տեսակ, հա։ Բայց ես ասեմ, դա շատ խաբուսիկ է, ուղղակի այդ միջոցառումների ժամանակ նրանք այսպես իրար հավաքում են, կարողանում են շատ բնական ձևով այդպես հանգիստ թվալ, բայց իրականում կարծում նրանց կյանքն էլ շատ դժվար է, ավելի դժվար, քան մերը։ Մերը ինչ է, փոքր շուկա է այսքան, իսկ իրանց մասշտաբները ստրեսի մեջ են, հանկարծ մի բան են չեղավ։ Լավ, ուր հասանք։ Հասանք, որ ևս մեկանակ ընկալ է պատրաստվում, ու հետ չեմ ասում, որովհետև սովորաբար այդ անձնավորությանը, իհարկե գիտեմ, սովորաբար այդ անձնավորությանը երկելիս շատ քչերը կպատկերացնեն, շատ քիչ։ Շարունակիր խաղը։ Չեմ շարունակում, այսքանը չեմ ասելու ում հետ է զուգերքը, բայց միայն կասեմ, որ երգը շատ գեղեցիկ է, շատ թարմ, շատ նոր հայկական շոու բիզնես ասվածի առումով։ Ջահել, ջահել, ահել։ Պատկառելի երիտասարդ։ Պատկառելի երիտասարդ։ Բայց տեսնենք Հասմիկը ինչքան է կարողանում գաղտնիք պահել, բայց դա ինքը։ Իսկ ինչքան կմնա, որ գաղտնիքը բացվի, մի ամսից կբացվի։ Հուսանք մեկ ամսից արդեն տեսա հոլովակի տեսքով կհանձնենք ձեր դատին, հարգելի հեռուստատեսներ եւ ձեր ինչ-որ։ Դատեք մեզ։ Բայց շատ դաժան չդատեք։ Կեցը մեր դատարանը։ Շնորհակալություն։ Եվս մեկ անգամ մերսի Հասմիկին, շատ լավ նվեր արեց։ Իդեպ այս զայնասկավորակը ձեռք բերեք հենց միայն նրա համար, որ երկու լուսանկար կա, որտեղ Փարթամ գեղեցկությունը Հասմիկի պարուրված միստիկ հագուստով շատ հաճելի է։ Հասմիկի փարթամ գեղեցկությունը պարուրված միստիկ հագուստով։ Այս վերջից հետո այո, պետք է անպայման ձեռք բերել այս զայնասկավարակը։ Չէր բնութագրել, բայց ասեմ, երբ որ զայնասկավարակը նվիրում եմ ինչ որ մեկին, այդպես ստորագրությամբ ես մի հատ նայեմ, զգում եմ մի հատ էլ են նայում, թե ինչու, այ երբ որ ձեռք կբերեք զայնասկավարակը, ցտեմ, հա։ Ուղղակի սա զայնասկավարակ է, բարեկամներ, խնդրում եմ, եթե կարելի է, առաջի այդ ես էլ եմ որ նվիրել էի ռադիոյում։ Կարմիրը մի տեսակ գրավում է, չէ՞։ Գրավում է, ասենք մի քանի վարկյան ուղղակի պետք է տեսնի։ Բայց իդեպ հնարավոր է անուշադիր մարդիկ միանգամից չնկատեմ, բայց շատ գեղեցիկ է ձևավորումը, գնացինք առաջ։ Մի խոսքով մենք ունենք առաջկան 3 առաջ ընկալ, Սիրունասա Բարևի տեսահոլովակին, իհարկե անհամբերությամբ կսպասենք, ով է նկարահանելու։ Ոչ ճանաչված ռեժիսոր, իմ ընկերներն են, միասին ենք ամեն ինչ անում, այսինքն թե օպերատորը, թե ռեժիսորը, իմ ընկերներն են, միասին որոշել ենք սյուժեն, այստեղ արդեն միացել են իմ մյուս ընկերները, օրինակ առաջին անգամը, երբ որ մենք պետք է կաստինգ անցկացնենք եւ դերասաններ ընտրեինք տեսահոլովակի համար, ինդիվիդուում կաստինգի Աշոտի մասն է խոսքը, նայել շատ շնորհակալ եմ նրան, օգնեց, գտանք այդ հազարավոր գեղեցիկ աղջիկների եւ տղաների մեջից, գտանք այն ինչ որ մեզ պետք է, եւ անակնկալ էլի փոքրիկ տեսահոլովակի շրջանակներում կտեսնեք էլի մի մարդու, որին որ չեք պատկերացնի, որ կտեսնեք տեսահոլովակում խաղալիս, այսպես այսպես կրեատիվ աշխատանք է, առաջին անգամ որ սյուժետին ես էլ եմ մասնակցում, սյուժետային գծին։ Շատ լավ, ինչ որ ոգևորություն ունես, ազատ ժամանակ կա, էլի մտնել այդ գործի մեջ, էլի մի քանի նոր բաներ անել։ Այո, միանշանակ ես զգացի, որ շատ վաղուց պետք է այսենց շունչը բերել, ետ գայ, այո, շատ վաղուց։ Իսկ համերգային ելույթներ հասկան, ես եղել են այս ընթացքում կամ այս ընթացքում եղել են, բայց շատ քիչ, ոչ ոքի համար գաղտնիք չի, որ հիմա քիչ պասիվ է համերգային գործունեությունը մեզ մոտ Հայաստանում, կան արդ երկրյա բանակցություններ, հիմա ընթացքի մեջ են։ Դու ակումբում երգում ես։ Ես ակումբում չեմ երգում, ոչ մի պատ բան չեմ տեսնում, բայց դեռ չես երգում։ Երգել եմ շատ որոշ ժամանակ առաջ, բայց հետո արդեն TV-ի հետ գործնեության հետ կապված դադար էր, ուղղակի ես ակումբում եթե երգեմ, պետք է երգեմ արդեն պատրաստի լայվ բենդով համերգային։ Այդ դա ուղղակի հրաշք է, իհարկե, այսինքն մենք դա էլ ենք, շատ երևույթներ կան մեր կյանքում, որ հեղինակազրկվել են արդեն, ուղղակի սխալ չարաշահելու պատճառով են հեղինակազրկվել։ Իրականում ակումբում նստել հարմարավետ,
Քո սիրելի խմիչքով կամ սուրճով, քո ընկերների հետ զրուցելու լսել քո սիրած երաժշտությունը, որը քեզ է հաճելի, դա անմոռանալի հանգիստ է եւ նյարդերի թուլացում եւ այլն, բայց մյուս տարբերակն է, երբ նստում ես ու քո ամենասիրած երգիչներին տեսնում ես այլ ֆորմատով, այլ երգեր երգելով, այլ միջավայրի մեջ, ինչից հետո արդեն երգեց այնպիսի ֆորմատ, որ Այո, ինչքան էլ որ դժվար է, որովհետև ես այն երաժշտությունն եմ մատուցում, որ այսօր ինքը հիթային է, բայց կոմերցիոն չէ այդքան, լայն մասաների համար չէ, բայց ես միևնույն է հավատարիմ եմ իմ սկզբունքին եւ կարծում եմ, որ թող 50 հոգի քեզ լսեն, ես վատ իմաստով եմ ասում, բայց մարդիկ, ովքեր իսկապես դա գնահատում են եւ հասկանում են Ախր, ոնց քեզ չգնահատեմ, ես շնորհակալ եմ։ Մենք շնորհակալ ենք քեզ, լավ էր այսօր առավոտը, վաղ ուսում եմ, ավելի լավ կնի օրվա ընթացքը, եւս մենք այսօր միմյանց ուշ տվեցինք, թե ես, թե Լուսինեն, թե Ասմիկը, եւ մեր բազմաթիվ հեռուստատեսողներ Հայաստանում, աշխարի տարբեր կետերում հիմա մեզ դիտող, մաղթենք ձեզ բարի լավ օր, դու էլ, չէ, Ասմիկ, մաղթենք։ Իհարկե, ես շատ շնորհակալ եմ նախ հրավերի համար, դուք ինձ այսպես արթնացրեցիք, ես եթերներից հետո առաջին անգամ եմ, որ իբրև հյուր եմ բարի լույսի շրջանակն եմ եւ ոչ թե հաղորդավար, ձեզ լավ օր եմ մաղթում, ես այսպես դրական լիցքերս ձեզ եմ փոխանցում, դու անկախ քեզանից էլ ես ամեն անգամ ակամաթե ակամաթո այդ լիցքերը միշտ փոխանցում, մենք կհանդիպենք քիչ անց, էլի բարեկամներ, գնանք Հասմիկին ճանապարհենք ու անպայման կգնանք հեռու, չգնանք, մնացեք այստեղ։